քանի որ այս ռեֆորմը դերևս ավարտված չի, հերթագրման համակարգի զգալի փոփոխություն եւ սպասարկման կետերի ավելացում է նախատեսվում, որի շրջանակներում հերթերը պետք է նվազեն։ Անկախ ամեն ինչից հերթերի մի պատճառ ուղղակի նաեւ մեր մենթալիտետի հետ է կապված, ամսվա առաջին երկու շաբթի օրը բոլորը ցանկանում են գնալ գրանցել ընկերության։ Եվ ամսվա վերջին շաբաթվան ընթացքում ոչ մեկը չի ցանկանում գրանցի, որովհետեւ այնտեղ հաշվետվություն տալու առաջություն կարող է առաջանալ։ Բայց ամեն դեպքում այդ հարցի լուծման հետ կապված որոշակի քայլեր տարվում են, մոտավորապես մեկ ամիս հետո պետք է արդեն լուծված լինի։